Coronavirusul 27-ամյա հիվանդ է մահացել, վերջին օրվա ընթացքում 82 նոր դեպք է հաստատվել. Աջակցության նոր ծրագիր փետրվարի կոմունալ ծախսերի համար վարչապետը կոչով դիմել է նրանց, ովքեր այդ օգնության կարիքը չունեն. Աշխարհը չի խուսափի բռնկման երկրորդ ալիքից, Ռուսաստանում առողջապահության համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչ կանխատեսումը, որ երկրներն են խուսափել վարակից շանթյուզի անդրադարձը. Ինչպես է ընթանում հիվանդների ապաքինումը հայաց հիվանդանոցների ներսից. Չինաստանը ԱՀԿ-ին թույլ չի տալիս մասնակցել հետաքննությանը վարակի տարածման շուրջ աշխարհակաղակական խմորումներ։ Ինչ հավակնություններ ունի Էրդողանը Տրիպոլիում, կարծիքներ Լիբանանից Զրույց Սաքարյանի հետ։ Բարև ձեզ, Հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Երեգրանցվել է կորոնավիրուսից մահվան 1 դեպք, մահվան ընդհանուր դեպքերի թիվը հասել է 33-ի, մահացած 27-ամյա աղջիկ ամենաերիտասարդն է մինչ այս մահացած պացիենտներից։ Նա ունեցել է բնածին քրոնիկական հիվանդություններ, մոտ 1 ամիս եղել է հիվանդանոցում ծայրահեղ ծանր վիճակում։ Հայաստանում կորոնավիրուսի առաջին դեպքի հաստատումից անցել է ուղիղ 2 ամիս, մայիսի 1-ի դրությամբ հաստատվել է վարակի 82 նոր դեպք։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնի տվյալներով հաստատված դեպքերի ընդհանուր քանակը 2148 է։ Ունենք 977 առողջացած, փաստացի բուժվողներ, այսինքն այս պահին վարակակիր համարվողները 1136-ն են։ Մինչ այս պահը, այս 2 ամիսների ընթացքում իրականացվել է 22177 թեստեր։ Մահվան ելքով արդեն նշեցի 33 դեպքեր են արձանագրվել։ Մահվան ելքով այլ պատճառներով 2 դեպքի մասին կարձանագրություն այս կայքում, սակայն սրանք ոչ թե հիվանդներ են, որոնք մահացել են կորոնավիրուսից, այլ խոսնային անձանց մասին է, ովքեր վարակված են եղել կորոնավիրուսով, սակայն մահը վրա է հասել այլ պատճառներով, այլ պատճառներից։ Անդրադառնանք վիճակագրությանը ըստ երկրների. 3 թարմացված տվյալների համաձայն ամսի 29-ին, ապրիլի 29-ին այս երկու ամսվա ընթացքում ամենաշատ դեպքերը գրանցված օրն է եղել, այսինքն 134 դեպք է գրանցվել այն դեպքում, երբ իրականացվել է ընդհանուր առմամբ 936 թեստ, այսինքն իրականացված թեստերի 16.7%-ի մոտ հայտնաբերվել է կորոնավիրուս։ Այսօր թարմացված տվյալները համեմատաբար 3 թարմացված տվյալների բավական դինամիկան ըստեյության համեմատաբար լավն է, եթե կարելի է այդպես ասել, համեմատության մեջ դիտարկելիս ամենայն դեպս այդպես է, ինչ եմ ասում, լավն է, որովհետև ընդհանուր առմամբ 1052 թեստ է իրականացվել և ընդամենը 8.4%-ի մոտ է հայտնաբերվել կորոնավիրուս, այսինքն եթե առաջի օրը ավելի քիչ թեստ է իրականացվել, բայց ավելի շատ դեպք է արձանագրվել, ապա 3 ավելի շատ թեստ է իրականացվել և ավելի քիչ հիվանդություն է հայտնաբերվել, եթե դիտարկենք տոկոսային հարաբերակցությամբ, ապա կիսով չափ դեպքերը քիչ են արձանագրվել տոկոսային հարաբերակցությամբ դիտարկելիս, եթե 29-ին 16.7%-ի մոտ էր արձանագրվել, ապա 30-ին 8.4%-ի մոտ։ Այսպիսին էր կորոնավիրուսային իրավիճակը Հայաստանում։ 3 առողջացել և դուրս է գրվել մինչ այդ ծայրահեղ ծանր վիճակում գտնվող կորոնավիրուսով հիվանդ 32-ամյա պացիենտ, այս մասին Facebook-յան իր էջում հայտնել է վնասվածքաբանության և օրթոպեդիայի գիտական կենտրոնի ընդհանուր և օպերատիվ հարցերով փոխտնօրենը։ Կարեն Պողոսյանը հայտնել է, որ երիտասարդը երկողմանի ինֆիլտրատիվ թոքաբորբով երրորդ աստիճանի շնչառական անբավարարությամբ ծայրահեղ ծանր վիճակում կենտրոնը տեղափոխվել մարտի 28-ին և վերակենդանացման բաժանմունքում միացվել էր արհեստական շնչառության սարքին։ Աշխարհը չի կարող խուսափել կորոնավիրուսային վարակի երկրորդ ալիքից, հայտարարել է Ռուսաստանում առողջապահության համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչ Մելիտա Վույնովիչը։ Նա մասնավորապես ասել է, որ սա լիովին նոր վիրուս է և բնակչության շատ փոքր շերտ իմունիտետ ունի այս վիրուսի դեմ։ Մինչ այն պահը, երբ կստեղծվի հատուկ պատվաստանյութ, հնարավոր չի ասել, որ ի վիճակի ենք կանխելու երկրորդ ալիքը։ Աշխարհում կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվը գերազանցել է 3.320.000-ը։ Այս պահի դրությամբ պաշտոնական հրապարակումների օնլայն հարթակում նշվող այդ թիվը 3.323.935 է։ 234.471-ը մահվան ելքով դեպքերի թիվն է, ապաքինվել է 1.051.651
Hivand. Hivandutyunə aktiv pulum e 2.037.813 anzim mot, ndrantsits 2% kam 50.841 anzim mot, hivandutyunə kritikakan pulum e gtnvum, kritikakan pulum gtnvogh hivandneri nvazum ka, tokosayin haraberaktsutyan 1%, yete հեռու չգնանք 3% էր, ապա այսօր արդեն այդ թիվը 2% է։ Եվ բարվոք վիճակում են գտնվում հիվանդների 98% կամ 1.986.972-ը։ Կորոնավիրուսով հիվանդներ կան աշխարհի 212 երկրում և տարածքում, թարմացում կա առաջատարներից, այսպես ասենք, դեռևս միայն Միացյալ Նահանգներից 281 դեպք է արձանագրվել այսօրվա ընթացքում, 15-ը մահվան ելքով, եվրոպական երկրներից, որոնք համատաբար մյուս երկրների համարվում են կորոնավիրուսի օջախ, խոսքի Իսպանիայի, Իտալիայի, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի և Գերմանիայի մասին է, թարմացումներ չկան, Ռուսաստանի Դաշնությունից կա թարմացում, և ըստ այդ թարմացման նոր դեպքերի թիվը 7933 է, 96 է նոր մահացությունների թիվը, ընդհանուր առմամբ Ռուսաստանում մինչ այս պահ արձանագրվել է 114431 դեպք, 1169 մահվան ելքով, 13220-ը ապաքինվել է։ Իրանում արձանագրվել է նոր 1006 դեպք, համատաբար Իրանը գնալով նոր դեպքերի թիվը նվազում է, նվազում է նաև նոր մահերի թիվը, այսօրվա ընթացքում ընդամենը 63 մահ է եղել, եթե նախորդ օրերին այդ թիվը գերազանցում էր ավելի քան 100-ը։ Ընդհանուր առմամբ Իրանում 95646 դեպք է արձանագրվել, 76318 անձ ապաքինվել է։ Եվ անդրադառնա մեր մյուս հարևան երկրներին, Ադրբեջանում 1804 դեպք է արձանագրվել, նոր թարմացումներ չկան, 24 մահ է կորոնավիրուսից մահացել Ադրբեջանում, և 1325 ապաքինվել է, և մեր հարևան Վրաստանում 27 նոր դեպք է արձանագրվել, նոր մահեր չկան, ընդհանուր առմամբ կորոնավիրուսից 6 մահ է արձանագրվել, 184 ապաքինվել է, և ընդհանուր առմամբ 566 դեպք է գրանցվել Վրաստանում։ Այսպիսին էին նաև միջազգային պաշտոնական տվյալները կորոնավիրուսային իրավիճակի վերաբերյալ։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը կոչ արել մարդկանց լինել կարգապահ ու պահպանել հիգիենայի կանոնները։ Սա հատկապես օրակարգային է երկրում կարանտինի մեղմացման պայմաններում։ Նրա խոսքով շուտով կբացվեն եկեղեցիները եւ այլ հաստատություններ, որտեղ հնարավոր են հասարակական կուտակումներ, ուստի այդ տարածքներում սոցիալական հեռավորության պահպանումը կարևոր է։ Մերկելն այս մասին խոսել է առանձին շրջանների ղեկավարների հետ քննարկումից հետո։ Գերմանիայում որոշել են առանձին տարածքներում սահմանապակումներին վերաբերող որոշումների կայացումը դնել շրջանային ղեկավարների վրա։ Չինաստանի իշխանությունները մերժել են նոր տեսակի կորոնավիրուսի առաջացման շուրջ տարվող հետաքննությանը, առողջապահության համաշխարհային կազմակերպության մասնակցության վերաբերյալ առաջարկները, այս մասին հայտնել է Չինաստանում առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավար Գո Դենգալյան։ Կազմակերպության համար շատ կարևոր է իմանալ կորոնավիրուսի առաջացման հանգամանքները նոր համաճարակները կանխելու համար։ Մենք գիտենք, որ Չինաստանի ազգային հետաքննությունն արդեն սկսվել է, սակայն այս փուլում մենք հավիրված չենք դրանում մասնակցելու համար, ԱՀԿ-ն շարունակում է առողջապահության կառույցներին և Չինաստանի իշխանական մարմիներին հարցում ուղարկել, ասել է Գալեան բրիտանական Sky News հեռուստալիքին տված հարցազրույցի ընթացքում, իսկ մինչ այդ հայտնի էր դարձել, որ Չինաստանի իշխանությունները որոշակի սահմանափակումներ էին մտցրել կորոնավիրուսին վերաբերող հետազոտությունների անցկացման հարցում։ Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միխայել Միշուստինը կորոնավիրուսով է վարակվել, այդ մասին է հայտնել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ օնլայն հանդիպման ժամանակ։ Միշուստինն ասել է, որ ինքնամեկուսացման ռեժիմ կպահպանի հետևելով բժիշկների խորհրդին, սակայն նրա առողջական վիճակը վատացել է և նա բարձր ջերմությամբ տեղափոխվել է հիվանդանոց։ Միշուստինի մամուլի քարտուղարը հայտնել է, որ նա կգտնվի բժիշկների անընդհատ հսկողության ներքո։ Վարչապետի հետ վերջին շրջանում բոլոր շփում ունեցածները կմեկուսացվեն և թեստ կհանձնեն։ Իսկ Բրազիլիայի դատարանը վճռել է, որ երկրի նախագահ Ժայր Բոլսոնարուն պետք է 48 ժամվա ընթացքում հրապարակի կորոնավիրուսի վերաբերյալ իր թեստերի արդյունքները։ Դատարանի որոշումը չկատարելու դեպքում նախատեսվում է մոտ $911 տուգանք ամեն անցնող օրվա համար։ Սան Պաուլո քաղաքի դաշնային դատավոր Անա Լուսիա Պետրի Բետին հայտնել է, որ խոսքը նախագահի հանձնած բոլոր թեստերի արդյունքների մասին է։ Հիշեցնենք, որ նախագահը մի քանի թեստ է հանձնել և հերքել վարակված լինելու փաստը։ Նա ընդգծել է, որ իր խոսքն ավելի մեծ նշանակություն ունի, քան ինչ-որ թղթեր։ Թեստերի դրական պատասխանի դեպքում նախագահը կարող է ենթարկվել պատասխանատվության, նրա դեմ նույնիսկ պաշտոնանկության գործընթաց կարող են սկսել։
Moldovaiun nahagahakan întruițiunere ce în hetazăcvi ait masin haitnele Igor Dodon înășelo vor ai stariți la grăvați nahagahakan întruițiunerii hetazăcman cam ce arcman vor avea pacear cites nu mai pe vor întruițiunere tericunen în octembrii Sanderechis, noembrii Sanderec în ca geamana ca hat fațum. Nahagahan înșele vor întruițiunerii hăsta cam sativă petche înșanachi horă tarana. Dodona haitnele vor mia în coronavirusii hamavara ca hahta are luți heto că te recasni, încă masnac celui întruițiunerii te voci. Caravaruțiune Ierec Voroșele, Ierec sunt ocosi ceafă, focatuțele, Avelican Iercu, Hagiur, Iot, Hazar Electroenergie, Ev Avelican Uțumec, Hazar Gazi, Bajan Ortițax, focatuțumă, Veraberume, Petervarin, Tasa, Hazar Mechiț, Mincev, Xanin, Hazar Dramie Electroenergie, Ev Ierec sunt Hazar Mechiț, Mincev, Carasun, Hazar Dram, Gaz, Sparaț, Bajan Ortnerit. Ierec Hagiur, Tasa, ce gazaficat, Fați, Giuherum, Electroenergie, Ițax, că focatuț fi, Hi sunt ocosov, Hi sunt ocos, Ajacțiun, Xanan, Naev, Martin, Mincev, Ierec, Hazar Dramie, Giris, Parum, Unețo, Avelican, Ciorsariur, 1000 բաժանորդներ։ Վարչապետը 3 ուղիղ եթերում անդրադարձել է աջակցության թիրախայնության խնդրին։ Նիկոլ Փաշինյանը կոչով դիմել է այն քաղաքացիներին, ովքեր այս ծրագրով աջակցություն ստանում են, սակայն չունեն դրա կարիքը։ 90%-ին աջակցել են, բայց այդ 90%-ի մեջ 40 կամ 30% այդ աջակցության կարիքը չունի։ Իսկ այն 70%-ին ում աջակցել ենք, մի մասին աջակցել ենք այնքան, ինչքան անհրաժեշտ է, իսկ մյուս մասը մի քիչ ավելի շատ աջակցության կարիք ունի, քան մենք իրանց աջակցել ենք։ Հիմա ենթադրենք այն մարդկանց, ովքեր այդ աջակցության կարիք չունի, ես այսօր նախորդ եթերում ասում էի, ձեր գրպանից այդ գումարի չափով կորոնավիրուսի հիմնադրամին փոխանցեք։ Բայց հիմա ուրիշ գաղափար եկա։ Ասում եմ, ժողովուրդ ջան, այդ ձեզ ոչ անհրաժեշտ աջակցության չափով ձեր գրպան, հիմա այդ աջակցության չափը, ասենք օրինակ 25,000 դրամ, եթե դուք փետրվարին վառել եք հոսանք, հիմա երկու շաբթի, երեք շաբթի մաքսիմում ձեր հաշվին 7,500 դրամ փոխանցվելու է։ Բայց եթե դուք այդ 7,500 դրամի կարիքը չունեք, դուք ինքներդ արդեն, մենք ձեր տեղը ձեր 7,500 դրամը փակել ենք, այդ 7,500 դրամը ձեր գրպանից նայեք, օրինակ, ձեր շենքում, ձեր բակում, ձեր ծանոթների մեջ, ձեր բարեկամների մեջ, ով կա, որ այդ 7,500 դրամի կոմունալ ծախսի կարիքը ունի, տարեք իրա տեղը, վճարեք։ Եվ դրանով կստացվի, դուք մեզ կօգնեք, որպեսզի կառավարության տված 4.5 միլիարդ դրամ ենք մենք տվել։ Այդ 4.5 միլիարդ դրամով մենք 100%-ով փակում ենք այն մարդկանց կոմունալները, ովքեր դրա կարիքը ռեալ ունեն, բայց մենք դե յուրե ենք դրանով, այսինքն թիվը հերիք է, բայց մենք չենք կարողացել փակել, որովհետև իրանց նույնականացնելու պրոբլեմ ենք ունեցել։ Եվ հիմա իրանց հետ ձեզ էլ են կոնկրետ, ժողովուրդ ջան, նրանց, ովքեր այդ օգնության կարիքը չունեն, մեկին 7,000 դրամ, մեկին 5,000 դրամ, մեկին 4,000 դրամ, հիմա իմ ասած էս է, եթե դուք այդ օգնության կարիքը չունեք, ուղղակի ձեր գրպանից նայեք, ով կա շրջապատում, միջավայրում, մարդ, ով դրա կարիքը ունի, իրանց կոմունալի ծախսը տարեք, բան արեք, վճարեք, որովհետև ձեր հաշվին արդեն մենք 7,500 դրամ դրել ենք։ Սա է գաղափարը, և սա կլինի իսկապես սոցիալական կոմունալ համերաշխություն։ Հայաստանում կարանտինային սահմանափակումների զգալի մասը կհանվի մայիսի 4-ից, արդյոքը գործի հանրային տրանսպորտն ու քաղաքացիները տեղաշարժի իրավունք կունենան, պարզաբանել է Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Վարո Սիմոնյանը։ Կառավարության մամուլի կենտրոնում հրավիրված ասոլյուսում նա նշել է, որ սահմանափակված գործունեության վերաբերյալ ուղեցույցներ կլինեն։ Թույլ տվեք ներկայացնել այն նոր փոփոխությունների փաթեթը, որը ուժի մեջ կմտնի սույն թվականի մայիսի 4-ից։ Մասնավորապես իրականացված աշխատանքների արդյունքում որոշում է կայացվելու, որ հանվելու է ազատ տեղաշարժի սահմանափակումները, այսինքն բոլոր քաղաքացիները Հայաստանի Հանրապետության տարածքում իրավունք ունենան ազատ տեղաշարժվել։ Միևնույն ժամանակ պահպանվելու է հանրային տրանսպորտի արգելքը։ Հանրային տրանսպորտի արգելքի պայմանավորվ արգելքը մնում է այն պատճառով, որ քանի որ գործում է և կա որոշակի ռիսկային մոտեցումներ համավարակի տարածման հետ կապված,
Միևնույն ժամանակ կուզենամ նշեմ, որ այս ամբողջ նոր փաթեթի շրջանակում, երբ որ լույս տեսնի որոշումը, կտեսնեք, որ գրեթե բոլոր սահմանափակումները հանվում են, մնում են որոշ սահմանափակումներ տնտեսական գործունեության տեսակների վերաբերյալ։ Մասնավորապես այդ սահմանափակումները վերաբերվելու են մանրածախ առևտրի և մեծածախ առևտրին։ Սահմանափակումների տեսանկյունից կարելի ասել, որ գրեթե չեն լինելու սահմանափակումներ մանրածախ և մեծածախ առևտրում, միայն պահպանվելու է սահմանափակումը առևտրի իրականացման վայրերում, այսինքն մոլերը, հանրախանութները, բոլորը փակ են լինելու, միայն իրենց տարածքում գործող օրինակ սննդի խանութները, պարենային խանութները և դեղատները, ինչպես նաև գյուղատնտեսական ավարտադրատեսակների մասով շուկաները կգործեն։ Կուզեմ նշել, որ բացվելու է մշակող արդյունաբերությունը բոլոր գործնեության տեսակներով, այսինքն մենք չենք ունենա որևէ տեսակի սահմանափակում, սկսած մայիսի 4-ից կապված մշակող արդյունաբերության հետ։ Այսինքն, եթե նախկինում բացված էր շինարարությունը և շինարարության ոլորտում կար բացառություն շինարարության ավարտական փուլի աշխատանքների վերաբերյալ, այս պայտրության, այսինքն սկսած հաջորդ շաբաթվանից մենք չենք ունենա։ Մշակող արդյունաբերության ոլորտից կուզեմ նշել, որ նաև կբացվի տեքստիլը, կահույքը, կահույքի արտադրությունը, կոշիկի, պոլիգրաֆիական և այլ ենթավոլորտներ։ Հանրային սննդի կազմակերպման մասով կգործեն այն ռեստորանները, սրճարանները և բարերը, որոնք կունենան բացօթյա տարածք, այսինքն կթույլատրվի վերջիններից գործնեությունը, եթե իրենք կարող են ապահովել իրենց գործնեությունը բացօթյա տարածքներում։ Եթե ունեն փակ տարածքներ, փակ տարածքներում սպասարկում չի իրականացվի։ Անհատական ծառայություններ, որոնց խմբում են դասվում լվացման, մաքրման և չոր մաքրման ծառայությունները, վարսավիրանոցների և գեղեցկության սրահների գործնեությունը, նույնպես կթույլատրվեն սույն թվականի մայիսի 4-ից։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել աշխատանքի և աշխատավորների միջազգային նորվա արդիվ ուղերձում մասնավորապես ասվում է, մեջբերում է։ Այս տարի կորոնավիրուսի համաճարակով պայմանավորված շատերն աշխատում են հեռավար, շատերն ավելի ծանրաբեռնված և ռիսկային պայմաններում։ Մեծ գնահատանքի են արժանի առողջապահության իրավակարգի պահպանության, պետության անվտանգության, սննդամթերքի, բժշկական պարագաների և դեղամիջոցների արտադրության և ներկրման ոլորտներում աշխատողները, որոնց գործունեության արդյունքում ապահովում է երկրի կենսագործունեությունը ճգնաժամային պայմաններում։ Մեծ գնահատանքի են արժանի նաև այն բոլոր գործատուները, ովքերի հեճուկը տնտեսական դժվարությունների շարունակում են պահպանել աշխատատեղերը, չեն գնում կրճատումների ու նաև օգտվելով կառավարության հակաճգնաժամային ծրագրերից աշխատանքներ են տանում վնասները նվազագույնի հասցնելու և հետագա զարգացման ուղղությամբ։ Հայաստանի կառավարությունը չնայած պատուհասաշ ճգնաժամին շարունակելու է տնտեսության զարգացման իր հետևողական քաղաքականությունը, խրախուսելով աշխատանքն ու աշխատավոր մարդկանց։ Մեջբերման ավարտը։ Շանթի եթերում լրատվությունն այսքան էր, թողարկումը կշարունակենք արդեն Շանթ Նյուզի եթերում և կխոսենք այս թեմաներից։ Ինչպես է ընթանում հիվանդների ապաքինումը հայացք հիվանդանոցների ներսից։ Չինաստանը ԱՀԿ-ին թույլ չի տալիս մասնակցել հետաքննությանը վարակի տարածման շուրջ աշխարհաքաղաքական խմորումներ։ Ինչ հավակնություններ ունի Էրդողանը Տրիպոլիում, կարծիքներ Լիբանանից Զրույց Սաքուարյանի հետ։